Ողջույն, իրավաբաննեթի եկեղեցին և իրավունքը հարցազրույցների շարքի շրջանակներում Արարատյան հայրապետական թեմի սրբոց նահատակած եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Բարտուղիմեոս քահանա Հակոբյանի հետ այսօր կզրուցենք ապաշխարության խորհուրդը և դրա իրագործումը հայ առաքելական եկեղեցում թեմայով։ Տեր Բարտուղիմեոս, ինչպես է հայ առաքելական Սուրբ եկեղեցիի սահմանում ապաշխարության էությունը և դրա դերը հավատացյալի փրկության գործում։ Ապաշխարության էությունը և փրկությունը հավատացյալի քրիստոնյայի կյանքում կարգավորվում է Սուրբ գրքով։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ինքը կարևորեց ապաշխարության էությունը, իր խոսքով ասաց ապաշխարեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Կամ երբ որ Քրիստոսին մոտեցան եւ հարցադրում էին անում, թե ինչպես պատահեց, որ մարդիկ տաճարում սպանվեցին հռոմեացիների կողմից կամ աշտարակի փլուզման հետևանքով նահատակվեցին, Քրիստոս երկու դեպքում էլ ասեց ապաշխարեք, որ ավելի վատ նրանք ավելի մեղավոր չէին, քան մյուսները, եւ ապաշխարեք, որ ավելի վատ իրադրության մեջ չհայտնվեք։ Այսինքն Քրիստոս հստակ կերպով ցույց է տալիս, որ ապաշխարությունն է այն ուղին, որով որ մարդը կարող է վերականգնվել, վերադառնալ Աստծու մոտ եւ որպես օրինակ էլ ցույց տվեց առակի պատմությամբ, նշելով, որ այն կրտսեր որդին, ով վատնեց իրենից ստացված ժառանգություն իր հատմասը, եւ երբ հասկացավ իր մեղավոր կարգավիճակը եւ զգաց այդ դարձի նշանակությունը, վերադարձավ դեպի հայր եւ հայրը իրեն ընդունեց։ Եվ այս օրինակով ցույց է տալիս, որ մեղավոր վիճակից անցումը դեպի Աստծո մոտ ապաշխարության դարձի ճանապարհով է։ Եվ սրա համար շատ կարևոր է քրիստոնյայի կյանքում այս ապաշխարություն երևույթը։ Որոնք են իսկական ապաշխարության հիմնական նախապայմանները եւ ինչպես է իսկապես ապաշխարությունը տարբերվում պարզապես զղջումից։ Նայեք, ապաշխարությունը մեկ անգամ կատարվող գործողություն չէ։ Շատերն այսօր ապաշխարության մասին երբ խոսում են, պատկերացում են կազմում, որ մեկ անգամ իրենք ապաշխարեցին, հրաժարվեցին իրենց այդ վատ գործողություններից ու վերջ, այլևս իրենք անելիք չունեն, փրկված են, այսպես այս տերմինն է հաճախ օգտագործվում, բայց իրականում այդպես չէ։ Ապաշխարությունը նախ երբ մարդը պետք է անցնի կարևոր հանգրվաններով, այսինքն պետք է ունենա զղջում իրապես իր կատարած սխալի համար, իր կատարած ընթացքի համար, իր կատարած մեղքի համար եւ խոստովանություն, որտեղ Սուրբ Գիրքն ասում է, չէ, Հակոբոս առաքյալն ասում է խոստովանեք ձեր կատարած սխալները եւ Աստված անպայման պիտի լսի եւ թողություն տա։ Եվ խոստովանություն եւ թողություն արժանանալու ցանկություն եւ հատուցում, այսինքն ինչ որ կերպ մարդը պիտի փորձի վերականգնել իր կատարած սխալը, իր սխալի արդյունքում խաթարված թե մարդկային հարաբերությունները եւ թե մարդ-Աստված հարաբերությունները։ Այսինքն ամեն մեղք երկու ուղղություն ունի, չէ՞։ Առաջինը մենք Աստծո առաջ ենք մեղք գործում, որովհետև խախտեցինք Աստվածային պատվիրանը, եւ մարդկային հարաբերությունների մեջ մեկը մյուսի նկատմամբ է մեղք գործվում։ Իսկ եթե անդառնալի է արարք։ Տեսեք, այս պարագան էլ կա, դրա համար նույնիսկ մեղքերի մեջ կան տարբերակումներ, օրինակ կան մահացու մեղքեր, կան մեղքեր, որոնք որ գիտակցական մեղքը ավելի այսպես ծանր է եւ դրանից ազատվելն ավելի բարդ process է, անգիտակցական մեղքի պարագան այլ է, այսինքն նույնիսկ ամեն դեպքում մենք մեղքը մեղք է, սխալ է, դա կամավոր է եղել թե ակամա, միևնույն է մեղքը գործվել է, բայց այստեղ նաեւ կարեւորվում է թե այդ մեղքը գործելուց մարդու մտածողությունը
ինչպիսի իրավիճակում է եղել եւ ըստ դրա նաև առաջնորդվում է հատուցման հարցը։ Եթե նույնիսկ անդարձ այսպես հնարավորություն չկա հատուցում կատարելու, օրինակ 5 կտակարանը ասում էր պատամի դիմաց ատամ, կյանքի դիմաց կյանք, նոր կտակարանով փոխվեց։ Եվ Քրիստոս փոխեց եւ հատուցման ձևն էլ փոխեց եւ տվեց, որ մենք կարողանանք այսպես ոչ թե կյանքի դիմաց կյանքով վճարել, այլ կարողանանք, այսինքն որոշակի գործողություններով նախ Աստծո հետ հաշտվել եւ նաեւ այդ ժամանակ կգտնվի այն միջոցները, թե ինչպես կարողանա հատուցել նաեւ այն ընտանիքին, որին որ պատճառվել է այդ վնասը, բնականաբար կյանքը չի կարող, օրինակ սպանության պարագային կյանքը չի կարող վերականգնվել, բայց կան մի շարք հանգամանքներ, որոնց միջով այդ մարդը երբ որ անցնի, իր հատուցումը կկարողանա ինչ-որ չափով լիարժեք կատարել։ Տեսեք, ապաշխարության համար արդյոք պարտադիր է, որ հավատացյալը ունենա խոստովանահայր եւ իրավական ինչ կարգավորումներ կան այս առումով։ Ապաշխարության համար խոստովանահայր այսպես կոչված տերմինը կարևոր է, այո։ Հիմա մեր եկեղեցին ընդունում է խոստովանության երկու տեսակ։ Առաջին անհատական եւ ընդհանրական։ Անհատականի պարագան, երբ որ մարդը քրիստոնյան ընտրում է հոգևորական, օծյալ հոգևորական, այսինքն կարող է լինել վարդապետ, աբեղա, քահանա, եպիսկոպոս, նույնիսկ կաթողիկոս, եւ ինքը իր անհատական զրույցների միջոցով խոսում է բուն մեղքի մասին։ Եվ երկրորդ պարագան ընդհանրական խոստովանությունն է, որի ժամանակ ընթերցվում է մեր եկեղեցու հայրերի կողմից այսպես մշակված բոլոր հնարավոր մեղքերի ցուցակ, ցանկ, որը մարդը կարող է գործել, եւ բարձրաձայն հոգեվորականի կողմից կամ սարկավակի կողմից ընթերցվում է, եւ մարդը լսելով նաև իր մտքում խոստովանում է եւ բարձրացան ասում է այս պարագային խոստովանահայրը այսպես ասած ընդհանրական խոստովանության ժամանակ դառնում է այն քահանան, որ այդ խոստովանությունը ընդհանրական խոստովանությունը կատարում է, կարող է լինել հոգևոր հայրը եկեղեցու կամ կարող է լինել այլ հոգևորական, բայց խոստովանահայր որպես տերմին մեր եկեղեցին ընդունում է անհատական խոստովանության դեպքում, որ արդեն ստեղծվում է կապ քրիստոնյայի եւ հոգևոր հովի միջև, քահանայի եւ հոգևորականի եւ մարդու միջև, եւ այդ կապի շնորհիվ է, որ մարդը կարողանում է կազդուրվել։ Տեսեք, ապաշխարություն պատարագի ժամանակ ապաշխարության խորհրդի կատարում է, որովհետեւ Սուրբ պատարագի ժամանակ երկու խորհուրդ է կատարվում՝ ապաշխարության եւ հաղորդության խորհուրդը։ Այսինքն ապաշխարությունը իր լրումին է հասնում հաղորդության ճաշակմամբ։ Հիմա եթե մարդը հաղորդություն չի ճաշակում, ուրեմն ապաշխարությունը կիսատ է, որովհետև ապաշխարության ընթացքում թողություն ստանալը ամենակարևոր գործողություններից է, թողություն եւ հատուցում։ Հիմա ինչպես է մարդը ստանում թողություն, սա շատ կարևոր է, որովհետև սա էլ հաճախ մարդկանց մոտ թյուրըմբռնման կարծիք է տալիս, թյուրըմբռնման առիթ է տալիս։ Հիմա մենք Մատթեոսի ավետարանի 16-րդ գլխում ընթերցում ենք, երբ Քրիստոս իր աշակերտներին, այստեղ շատ կարևոր է այս շեշտադրումը, որ միայն Քրիստոսի աշակերտներն են, նրանց տրվեց հոգևոր իշխանություն, ասեց այն ամենը ինչ որ կապեք երկրի վրա, կապված կլինի երկնքում, այն ամենը ինչ որ արձակեք երկրի վրա, արձակված կլինի երկնքում, տալիս եմ ձեզ աստվածային իշխանություն։ Հիմա Քրիստոս, որ ուներ ներելու հատկություն, այդ աստվածային իշխանությունը փոխանցեց իր աշակերտներին, առաքյալներին, հատուկ ընտրած մարդկանց, որոնք որ ունեն Քրիստոսի վստահությունը։ Եվ այսպես առաքելական հաջորդականությամբ, ձեռնադրության խորհրդի կատարմամբ այս աստվածային իշխանությունը փոխանցվում է քահանաներին, եպիսկոպոսներին,
ովքեր, այսինքն օծյալ հոգևորականներին, ովքեր որ ձեռնադրությամբ եւ օծումով ստանում են այդ աստվածային իշխանությունը։ Եվ այդ թողությունը, Աստծո կողմից տրված թողությունը, դա քահանան դառնում, հոգևորականը դառնում է այն կարծես խողովակը, որի միջով հոսում է աստվածային շնորհները եւ տրվում մարդուն, որտեղ այս մեխանիզմը Քրիստոս ինքը ստեղծեց։ Եվ դրա համար ապաշխարության մեջ եկեղեցին կարևորում է այս թողություն ստանալու եւ ինչպես ստանալու։ Այնպես չէ, որ հիմա ասում են, գիտես ինչ, դու աղոթիր եւ թողություն պիտի ստանաս։ Այո, մենք աղոթենք անհատական աղոթների ժամանակ, որքան էլ որ խնդրենք Աստծուց, ներում Աստված ինքն է որոշելու։ Բայց արդյոք մեր այս գործողությունը սուրբ գրային կոնտեքստի մեջ եւ Քրիստոսի խոսքին համապատասխան է։ Քրիստոս ասաց, որ այս է ճանապարհը։ Եվ հաղորդության ժամանակ, այսինքն վերջին ընթրիքի ժամանակ, եւ հաստատվեց հաղորդության խորհուրդը, Քրիստոս ասաց. «Առեք, կերեք, վերցրեք, խմեք իմ մարմինն ու արյունը հացի եւ գինու տեսքով, եւ ասաց ձեր մեղքերի թողության համար այդպես կանեք եւ դուք»։ Այսինքն տեսնում ենք, որ Քրիստոս մեղքերի թողության համար կարևորեց իր մարմնի ու արյան ճաշակումը։ Իսկ ապաշխարությունից առաջ կան ինչ-որ հատուկ գործողություններ, որ քրիստոնյան պետք է անի, թեկուզ հոգեպես պատրաստ լինելու համար։ Տեսեք, ապաշխարության համար առաջին կարևոր պայմանը զղջումն է։ Իրապես զղջումն է եւ կարևոր է, որ մարդը իմանա որտեղ փնտրի այն ճիշտ խորհուրդը, որը պիտի իրականացվի իր համար։ Այսինքն ամեն տեղ չէ, որ մարդը պիտի գնա եւ իր զղջումը արտահայտի։ Ամեն մարդու մոտ չէ, որ զղջումը արտահայտելով թողություն կարժանանա կամ ապաշխարությունը լիարժեք կլինի։ Հիմա մարդը սխալվել է, կարող է տարբեր տեղեր իր ընկերական շրջապատում, ընտանեկան շրջապատում խոսել այդ սխալի մասին, բայց ոչ ընտանեկան միջավայրում, ոչ ընկերային միջավայրում, ոչ աշխատանքային միջավայրում որևէ մեկը չի կարող մարդուն օգնել, որ այս մարդը վերականգնվի, այդ հոգևոր վերականգնումը ստանա, որտեղ մարդը երբ որ մեղք է գործում, չէ, իր ներաշխարում ինչ որ բան տակնու վրա է լինում, շուռ է գալիս մի բան։ Հիմա ով կարող է այդ շուռ եկածը կամ տակնու վրա եղածը կարգավորել։ Այսինքն մարդ որ գիտի հոգու հետ աշխատանք։ Այ բոլորը կարող են լսել խոստովանությունը, այո, հասկանան, փորձեն տրամաբանության սահմաններում գիտակցել, բայց այն օգնությունը ինչպես ինքը վերականգնվի, սա ամեն մարդ չի կարող տալ։ Սրա համար է, որ Քրիստոս ընտրեց աշակերտներին, ովքեր որ կարող էին լսել խոստովանությունը եւ օգնել մարդուն ճիշտ վերադասավորել իր հոգևոր կարիքները կամ հոգևոր պետքերը։ Եվ դրա համար կարևոր է, որ մարդը նախ զղջա, գնա եկեղեցի եւ փնտրի հոգևորականին։ Շատ հաճախ նաեւ մեր քրիստոնյաների մոտ այսպես չիմացության արդյունքում լինում են հանգամանքներ, եւ մարդը մեղավոր վիճակում է եւ գնալով եկեղեցի սահմանափակվում է միմիայն անհատական աղոթքով կամ առավելագույնս մոմավառությամբ եւ մտածում է, որ այս գործողություններով ինքը թողության կարժանանա։ Եկեղեցին ասում է, որ ոչ, մոմավառությունը ունի իր կարևոր նշանակությունը, անհատական աղոթքը իր կարևոր նշանակությունը, բայց դրանք բավարար չեն մարդուն ապաշխարության համար կամ թողություն գտնելու համար։ Եթե ուզում է մարդը, որ իր կատարած սխալը ամբողջությամբ հասկանա եւ մաքրվի այդ սխալից, վերականգնվի, ուրեմն պետք է խոսի օծյալ հոգևորականի հետ եւ այս կերպ է։ Բայց ինչպես պիտի հավատացյալը գտնի այն հոգևորականին, որի հետ պատրաստ է խոսել, խոստովանել, եւ այստեղ կարող ենք նաեւ խոսել խոստովանության գաղտնիքի մասին, նաեւ ինչու պիտի հավատացյալը վստահի հոգևորականին։ Տեսեք, հոգևորականին նկատմամբ վստահությունը շատ կարեւոր է եւ եկեղեցին որպես այսպես կանոնական մաս խոստովանության պարագային
համարում է, որ հոգևոր հովիվը կամ այդ եկեղեցում, համայնքային եկեղեցում ծառայող քահանան կարող է դառնալ խոստովանահայր։ Այսինքն այստեղ գիտեք ինչն է կարևորում եկեղեցին, ոչ թե մի անգամ այդ գործողությունը, որ մարդը գնաց եկեղեցի խոսեց հոգևորականի հետ եւ վերջ, այլ խոստովանությամբ սկսվում է մի ճանապարհ, մի երկար process, որի ժամանակ ստեղծվում է կապ քրիստոնյայի, հոգևորականի եւ Աստծո միջեւ։ Հոգևորականը դառնում է այն մարդը, ով այս մարդուն օգնում է ինչպես ճիշտ հասկանա Աստծո խոսքը, ինչպես այն կիրառի իր կյանքում եւ ինչ գործողություններ կատարի։ Հիմա եկեղեցին դրա համար ասում է, որ պետք է լինի այն խոստովանահայրը, պիտի լինի համայնքային քահանան, ով կտեսնի նաեւ այդ մարդու հոգևոր աճը։ Հիմա մենք ասում ենք քահանայի նկատմամբ վստահություն, եկեղեցին նաև այս հարցն է կանոնակարգել, շատ խիստ է դրված այս հարցը։ Եթե մարդը հոգևորականը, ով խոստովանությունը բարձրաձայնում է մեկ այլ տեղ, այդ հոգևորականին սպառնում է կարգալուծություն։ Այսինքն մի անգամից առանց երկմտանքի եկեղեցին այս մարդուն դուրս է թողնում։ Ուրեմն որքան տեսեք խիստ է դրված այս հարցը, որ այսինքն քահանան իրավունք չունի մինչև մահ լուռ ինքը պետք է տանի այդ գաղտնիքը, որը որ վստահվել է, որովհետև խոսելով Աստծո տան մեջ, Աստծո ներկայության մեջ եւ Աստծո առաջ է խոսում, քահանան ուղղակի տեղյակ է լինում եւ բնականաբար ինքը իրավունք չունի սրա մասին երրորդ մարդուն տեղեկացնել։ Ինչպես է եկեղեցին մեկնաբանում կրկնվող մեղքերի հարցը եւ ինչ ուղիներ է առաջարկում դրանց հաղթահարման համար։ Կրկնվող մեղքերը մեր կյանքի այսպես անբաժան մասն են եւ եկեղեցին առաջարկում է կրկնվող մեղքերի դեմ պայքարը արդյունավետ որպես պայքար անհատական խոստովանությունը։ Որտեղ անհատական խոստովանությունն այն բուժող գործիքը, որը կարող է մարդուն օգնել պայքարել մեղքի դեմ։ Այնպես չէ, որ եկեղեցին ասում է, գիտես ինչ, դու երբ որ եկար մեկ անգամ ապաշխարեցիր, մաքրվեցիր, վերջ արդեն այդ կատարյալ վիճակում դու պիտի մնաս եւ այլևս իրավունք չունես սխալվելու։ Եկեղեցին հասկանում է, որ ամեն դեպքում մարդ է եւ Քրիստոսը շատ լավ գիտեր, որ մարդը միշտ ենթակա է չարի հարվածներին։ Դրա համար ասած անկարելի է, որ գայթակղություններ չկան։ Անհնար է, որ չհալածեն ձեզ, մեղք չգործեք, չընկնեք, բայց որն է կարևոր, որ ընկնելու պարագային մարդը հիշի, որ կարող է վերականգնվել Քրիստոսի միջոցով եւ Քրիստոս իրեն առաջարկում է պայքարել այդ մեղքի դեմ։ Այո, այսօր չի ստացվի, մյուս օրը, բայց այդ մարդը անդադ փորձում է պայքարել եւ սա է ավելի շատ կարեւորվում եւ բնականաբար անհատական խոստովանության կամ անհատական զրույցների արդյունքում մարդը նաեւ հասկանում է ինչպես պայքարի տվյալ մեղքի դեմ, ինչ է ասում իրեն Սուրբ Գիրքը կամ եկեղեցին իր փորձառությամբ, ինչպես է օգտակար լինում իրեն։ Այսինքն այստեղ նաև շատ կարևոր է այս երբ որ խոսում ենք անհատական խոստովանության մասին, շատ մարդկանց մոտ այսպես բան է առաջանում, կաշկանդվածություն է առաջանում, ասում են, դե անհատական խոստովանություն ոնց գնանք այդ հոգևորականի հետ խոսանք, այդ ոնց է լինում։ Շատ պարզ այսպես անհատական խոստովանությունից պետք չի վախենալ։ Հոգևորականի, օցիալ հոգևորականի հետ անհատական զրույցները կարող են օգնել հասնել այդ աստիճանին։ Այսինքն մենք երբ որ լսում ենք անհատական խոստովանության մասին, պետք չէ վախենանք դրանից եւ մտածենք մեծ անհասանելի ինչ որ գործողություն։ Անհատական խոստովանության այսպես պարզեցված հասկանալի տարբերակ կարող են ուղղակի պարզապես հոգևորականի հետ պարբերաբար անհատական զրույցները։
Եվ պետք է վստահ լինենք, որ հոգևորականը սրա մասին անհատապես չի ելնելու բարձրաձայնի, որովհետև կա կանոնական իրավունք։ Միգուցե հոգևորականը իր քարոզի մեջ խոսի նման երևույթի մասին եւ դրա լուծման ուղղության մասին, բայց որ անհատականացնի, ասի որ այս մարդը այս բանը գործել էր, սրա իրավունքը չունի։ Եվ շատ մարդիկ կան հոգևորականի հետ այսպես գնում են անհատապես զրուցում են միշտ երկար ժամերով կարող են խոսել, բայց երբ լսում են անհատական խոստովանություն, զարհուրում են, այսպես վախեցնող կեցվածք է անում, չէ՞։ Այդ արդեն անհատական զրույցները հանգեցնում են դրան։ Եվ պետք չի մենք այս տերմինները այսպես շատ խիստ փորձենք մտածենք, թե տերմինները խիստ պիտի պահենք եւ սա մեզ կաշկանդի եւ մենք չկատարենք այս գործողությունները։ Յուրաքանչյուր հավատացյալ եկեղեցի եկող այցելող մարդ պարտադիր է ու պարտավոր է նախ ունենալ խոստովանահայր, հետո ապաշխարել զղջումը, այդ որ թվարկեցիք, դրանք պարտադիր են իսկական քրիստոնյայի համար։ Երբ մարդը ունի քրիստոնեական գիտելիքներ եւ փորձում է ապրել քրիստոնյայի կյանքով եւ սուրբ գիրքը իր կյանքում ոչ թե գրադարակի վրա դրված գիրք է, այլ իր կյանքի ուղեցույցն է, ապա ինքը ինքնաբերաբար կգա այս ամեն ինչին։ Այստեղ պարտադրանք չի լինի մարդուն։ Երբ մարդը հասկացավ, որ ինքը փորձում է, ուզում է ապրել քրիստոնյայի կյանքով, ինքը սկսելու է փնտրել եւ փնտրտուքը իրեն տալու է այդ արդյունքը։ Եվ այո, եթե այսպես փորձենք նորից այս կանոնական բանը, այո, քրիստոնյայի համար շատ կարևոր գործողություն է, առանց ապաշխարության քրիստոնեություն չկա։ Այդ ապաշխարությունն էլ, երբ որ մենք լսում ենք, նաև մարդկանց այսպես էլ այս տերմինը մի տեսակ կաշկանդում է մարդուն, ասում է, թե ոնց ինչի համար ապաշխարենք։ Ապաշխարությունը մարդուն վեր գտնելու հնարավորությունն է տալիս, փոխվելու իր էություն, իր կեցվածքը, իր աշխարհայացքը կամ որևէ այլ երևույթի նկատմամբ իր ունեցած պատկերացումը համաձայնեցնել Աստծո հետ։ Եվ եթե մի երևույթի նկատմամբ մենք գիտենք, որ սա մեղք չէ, հիմա հասկացանք եւ սա անում ենք եւ հասկացանք, որ մեղքը չի կարելի, հիմա մենք մեր պատկերացումը սկսում ենք փոխել, չէ։ Եվ այսա էլ արդեն ապաշխարության այսպես մի ձև է, մենք հետ ենք կանգնում այս գործողությունից եւ նոր ընթացք ենք բռնում, որը որ Աստծո կամքին է համապատասխան։ Այսինքն մեր ժողովրդի մեջ այս տերմինաբանությունը շատ է կաշկանդում։ Եվ իմ հորդորն է, որ բնավ չվախենալ այդ տերմիններից եւ երբեք չմտածել, որ ապաշխարությունը մեկ անգամյա գործողություն է։ Երբ որ մարդը մկրտված չէ, ապաշխարության շրջան է անցնում, այսինքն հասկանում է, որ իր նախորդ ընթացքը սխալ էր, առանց Աստծո էր, ինքը Աստծո որդեգիր չէր, հիմա դարձի եկավ, հասկացավ այդ սխալը, հիմա ուզում է միանալ Քրիստոսին, անցավ այդ ապաշխարության շրջանը, մկրտվեց։ Մկրտությամբ սկսվում է ապաշխարության նոր շրջան, երբ որ մարդը այլևս սկսում է պայքարել ոչ թե ադամական մեղքի դեմ, որով ծնվել էր մարդը, այլ արդեն ամենօրյա գործվող գիտակից անգիտակից, կանխամտածված թե չկանխամտածված, կամա թե ակամա սխալների կամ մեղքերի դեմ, որոնք որ մարդը մշտապես գործում է եւ չկա աշխարհում որևէ մեկը, որ մեղք չի գործում։ Ինձնից սկսած, որպես հոգևորական, յուրաքանչյուր մարդ սխալվում է եւ ենթակա է մեղք գործելու։ Եվ ինձնից սկսած յուրաքանչյուր քրիստոնյա կարիք ունի ապաշխարության։ Եվ նորից ինձնից սկսած յուրաքանչյուր քրիստոնյա ունի կարիքը իր ապաշխարությունը ավարտին հասցնելու հաղորդությամբ եւ ճիշտ կեցված կունենալով Աստծո առաջ։ Բայց ինչպես մարդը հասկանա, որ իր ապաշխարությունը զղջումը ընդունվել է։ Այսպիսի պարագաների համար է, որ Քրիստոս այս մարդ Աստված հարաբերությունների մեջ ներդրեց առաքյալներին, իր ընտրած մարդկանց։ Երբ այսօր մենք խոսում ենք առաքյալներ, մենք պիտի հասկանանք առաքյալների իրավահաջորդներին, հոգևորականներ, երեցներ կամ եպիսկոպոսներ։
որովհետև նրանք են այն մարդը, ովքեր որ սուրբ հոգով լցված ձեռնադրությամբ ստացած այդ աստվածային իրավունքը, որ կարող են մարդու հետ խոսել, ճիշտ ուղղորդել եւ օգնել, որ մարդը թոթափի, մաքրվի եւ ունենա նաեւ այդ գիտակցումը մոտը։ Շնորհակալ եմ զրույցի համար, օրհնեցեք։ Ես եմ շնորհակալ, Աստված օրհնի։